Ողջույն Factor TV տաղավարում հյուրընկալել ենք Հույդա Գերագույն մարմնի անդամ Արծվիկ Մինասյանին, բարև ձեզ, պարոն Մինասյան։ Ձեր կուսակցությունը եւս երկու ուժ ԲՀԿ-ն եւ Վանեցյանի կուսակցությունը որոշում են կայացրել դիմակներ դնելու այս պահանջը, վիճարկել դատական կարգով, ինչպես նաեւ չեղյալ համարել Պարետի համապատասխան որոշումը։ Ձեր նախկին կուսակցական գործընկեր Հովիկ Աղազարյանը երեք այս տաղավարում դա պոպուլիստական որակեց, որն է ձեր հիմնավորումը։ Շնորհակալություն հրավերի համար, հայտնի է, որ երեք քաղաքական ուժերը ստեղծել են աշխատանքային խումբ, արդեն տևական ժամանակ է տարբեր նախաձեռնություններ են կանում, սա այդ նախաձեռնություններից մեկն է։ Հարցն այն է, որ հանրային բաց տարածքներում դիմակ կրելու պահանջը ոչ օրենքով եւ ոչ էլ կառավարության որոշմամբ սահմանված չէ։ Եվ ըստ էության իրավաչափության տեսակետից Պարետը իրականացել է մի գործողություն, որի համար լիազորված չէ ոչ օրենքով, ինչպես նշեցի, եւ ոչ էլ կառավարության որոշմամբ։ Ինչպես է բարձել դա։ Շատ բարձ է, հետևենք վերցնենք օրենքը, նայենք արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին, որտեղ չկա սահմանափակում մարդու ազատ գործունեության վերաբերյալ սահմանադրության համապատասխան հոդվածի եւ կառավարության որոշումը։ Որևէ տեղ չեք գտնի, որ այս իրավունքը մարդու ազատ գործելու սահմանափակման լիազորությունը ամրագրված լինի։ Եվ հետևաբար ինչ է արել Պարետը եւ կամ այն խորհրդատուները, ովքեր իրականացրել են այս գործողությունը։ Նրանք վերցրել են այս սահմանափակումը դրել են մարդու ազատ տեղաշարժի իրավունքի սահմանափակման մեջ, որը իրավական թե տեսության, թե պրակտիկայի, թե իրավակիրառական մակարդակում անբացատրելի ու անընդունելի է։ Պարոն Մինասյան, դուք պատկերացնում եք այն աղետի ծավալները, որ չլիներ պարտադիր դիմակ դնելու պահանջ։ Սկսենք նրանից, որ եթե իրենք ուզում էին օրինական դա լիներ, ապա պետք է օրենքով եւ կառավարության համապատասխան որոշմամբ ամրագրեին։ Երկրորդը մենք չենք վիճարկում բոլոր դեպքերում դիմակների անօգուտ լինելը, ոչ ամենևին, առանձին դեպքեր կա, որ ուղղակի անհրաժեշտություն է, ասենք օրինակ մեծ հանրային այնպիսի մի միջոցառման ժամանակ, որտեղ շփման մասնակիցների թիվը շատ է, կամ այնպիսի մի վիճակ է, երբ որ անձը գնահատում է, որ այստեղ իր իսկ անվտանգության տեսանկյունից ելնելով անհրաժեշտ է դիմակ կրելը, բայց ուզում եմ անդրադառնալ շատ կարևոր այստեղ մի ենթահարցի։ Տեսեք, մենք ունենք երկու օրենք բնակչության սանիտարահամաճարակային անվտանգության մասին եւ նաեւ արտակարգ իրավիճակներում բնակչության պաշտպանության մասին օրենքները։ Այս օրենքներով ամրագրված դրույթներում, երբ անձին անհատական պաշտպանության պահանջ է դրվում, գրվում է, որ պետական կառավարման մարմինները իրենք են ապահովում այդ անհատական պաշտպանության համակարգի տրամադրումը քաղաքացիներին։ Շատ ավելի դյուրին ճանապարհ են ընտրել ամենայն հավանականությամբ կառավարության ներկայացուցիչները, որ որոշել են դնեն միանգամից քաղաքացու վրա եւ անխնա կիրառեն պատասխանատվության միջոցներ։ Վիճակագրական մենք երկիր EM կայքեջը դիմել էր եւ ստացել էր պաշտոնական պատասխանը օգոստոսի 18-ի դրությամբ 82000 անձ ենթարկվել է վարչական պատասխանատվության միայն վարչական օրենսգրքի, վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 182.3-ով, այսինքն ամբողջ արտակարգ դրության իրավական ռեժիմի բոլոր պահանջները խախտելու դեպքում, որից 71000-ից ավելին միայն դիմակ չկրելու համար է։ Ինչպես պետք է կանխվեր կորոնավիրուսի տարածումը, եթե չլիներ այդ պարտադիր պահանջը։ Դուք չեք ընդունում, որ պարտադիր դիմակ դնելու այդ պահանջից հետո թվերը սկսեցին այնուամենայնիվ նվազել։ Տեսեք, մենք չենք ասում դա պետք էր թե պետք չէր, մենք ասում ենք դա օրինական չէր։ Բայց պետք է նաև այդ հարցին պատասխանեք, պարոն Մինասյան։ Ոչ, այստեղ լեգիտիմ էր այդ նպատակը, որ հետապնդվում։ Իհարկե, լեգիտիմ նաև նշանակում է լինել օրինական։ Եթե օրինական չի պահանջը, վաղը կարող ենք ասել օրինակ, քանի որ անձը կանգնած տեղը ինֆարկտ էր ստանում, մեկը կողքից եկավ, բռնեց գցեց գետնին եւ որպեսզի նրան փրկի այդ իրավիճակից։ Հիմա հարց. օրինական էր այդ մարդու գործողությունը, թեկուզ եւ այդ անձը հետո չի մահացել։ Այսինքն պնդում եք ամբողջ աշխարհով մեկ անօրինական է, դիմակ դնելու բանը։ Ոչ, եթե դուք ուշադիր նայեք, եթե նայեք օրինակ եվրոպական երկրներում հստակ օրենսդրությունը այդ իրավունքը վերապահել է։
Եվ այն անձինք, ովքեր որ պոպուլիստական են համարում նման նախաձեռնությունը, առաջին խոշոր պոպուլիստներն իրենք են եւ երբ որ ապօրինությունը արդարացնում են անհրաժեշտությամբ, սա առնվազն իրավական տեսակետից անգրագիտություն է, եթե չասեմ ավելի կոպիտ բառ։ Ով էր իրենց խանգարել, ընդ որում մենք իբրև դաշնակցություն դեռևս մարտից սրա մասին ասել ենք, որ օրինական արեք այդ գործողությունները։ Ինչու է սա կարևոր նաև, որովհետև համաչափության սկզբունք էս դեպքում սկսել աշխատել արդեն, որ դեպքերում պահանջենք, ինչպիսի միջավայրում, որովհետև տեխնիկական նկարագիր էլ կա։ Մի օրինակ բերեմ ավելի բարձ, հա, տեսեք Պարետի որոշմամբ, որ մենք հիմա վիճարկում ենք 253 որոշումը օգոստոս 18-ի, գրված է իրազեկման թերթիկ։ Իրազեկման թերթիկ մենք բոլորս հասկանում ենք, որ դա մարդկանց տեղեկատվություն տարածելու եւ այլն միջոց է։ Բայց Պարետի որոշմամբ սա դարձել է նորմատիվ ակտ։ Եվ այնտեղ գրված է մի այսպիսի բան, դիմակը պետք է հպված լինի մարդու դեմքին, այնպես որ արանք չմնա։ Հիմա հարց. այն անձինք, եթե նաեւ падգամավորներից մի քանիսը, ովքեր որ կրում են այն մյուս դիմակներից, կամ կրում են տնական պայմաններով պատրաստված դիմակներից եւ այդ բոլորը չի պահում։ Իրանք չի ընդարկում պատասխանատվության։ Հարց կարամ տամ ես։ Եթե դիմեք իրավապահներին թող բարձր բարձր։ Չէ, ինչու, որովհետև իրազեկման թերթիկը չի կարող դառնալ նորմատիվ իրավական ակտ։ 3 մասով մենք վիճարկում ենք սա, հա, առաջինը, որ Պարետը սահմանադրությամբ նախատեսված մարմին չի եւ չունի այդ լիազորությունը։ Սահմանափակումների լիազորությունը վերապահված է կառավարությանը։ Կառավարությունը չի կարող իր լիազորությունները վերապահել որևէ կոնկրետ պաշտոնատար անձի։ Երկրորդը, Պարետի ընդունած ակտը նորմատիվ ենթաօրենսդրական ակտ այս իրավունքների սահմանափակման տեսակետով չի կարող լինել։ Եվ վերջապես երրորդը, որպես վարչարարություն իրականացնող պաշտոնատար անձ իր գործողությունները հակասում են վարչարարության մասին օրենքի 4-րդ հոդվածի պահանջներին։ Եկեք դիմակի թեմայից ավելի հետաքրքիր թեմաների գնանք, դուք իշխանության Սա այնքանով է հետաքրքիր, որ խոսքը գնում է 71000-ից ավելի մարդկանց մասին, եւ մենք չենք ուզում, որ գիտեք, սա չմեկնաբանեն, չգիտեմ, տարբեր քաղաքական ինչ-որ բաներ, խոսքը գնում է 71000 մարդու, հատկապես այս ծանր պայմաններում, հա, գումարներ գանձելու։ Գոնե ընդունում եք, որ թվերը նվազեցին դիմակ դնելու պահանջից հետո։ Թվերը նվազել են կամ թվերը աճել են դիմակներով պայմանավորված, դա մասնագիտական գնահատման հարց է, որը դեռ պետք է առողջապահության նախարարությունը, լիազոր մարմինները ներկայացնեն։ Հիմա փաստը նա է, որ կառավարության եւ ընդհանրապես արտակարգ իրավիճակության հայտարարման պահին եւ բոլոր փուլերում արտակարգ դրության երկարացումներում թվերը բազմաթիվ անգամ ավելի շատ են եղել վարակվածների, քան թե սկզբնականներ։ Եվ երբ որ դու մտցնում ես արտակարգ դրություն, չես իրականացնում կարանտին միջոցառումներ, դա չես անում օրինական, հետո խոսում ես, որ նվազել է, ես դեռ հակադարձ հարցումներ ունեմ իրենց։ Իսկ սահմանվել է կամ որոշվել են, ինչպես են կամ որոշել, թե որքան էր, որ բնական ճանապարհով պետք է այսպեսին լիներ եւ որքան էր, որ այդ գործողություններն են, չէ՞ որ ի վերջո պետական բյուջեից հսկայական գումարներ են ծախսվել այս ամեն ինչի վրա։ Շատ լավ, պարոն Մինասյան, դուք նաեւ իշխանությանը մեղադրում եք սոցիալ-տնտեսական իրադրության մեջ ստեղծված, կարող էր Հայաստանը խուսափել նման անկումից։ Հայաստանը կարող էր խուսափել նման անկումից, եթե ի սկզբանե մարտի 4-ին 25-ին, երբ որ մենք կոմպլեքս առաջարկություններ ներկայացրեցինք, ընդ որում մենք բացարձակ որևէ նպատակ չունեինք քննադատելու կամ ընդդիմադիր կեցվածք որդեգրելու, հակառակը մենք ասում ենք այդ պահին անհրաժեշտ է, որպեսզի բոլորս մեր ջանքերը միավորենք, ուղենք եւ մենք ներկայացրեցինք առաջարկություններ։ 50 կետից ավելի առաջարկություններ են, որոնք վերաբերում են սոցիալ-տնտեսական քաղաքականությանը։ Սկսած նրանից, որ Հայաստանի արտաքին պարտքի ուղղությամբ պետք է վերակառուցման գործողություններ ձեռնարկվեն, ավարտված նրանից, որ սոցիալական համակարգում պետք է ավելի շատ միջոց դրվեր քաղաքացիներին պահելու համար, տունը դուրս չգալու, չշփվելու եւ այլն, ավարտված տնտեսվարող սուբյեկտների համար ռեզերվ ստեղծելու, որպեսզի կարողանան այդ ռեզերվը հետ կորոնավիրուսյան շրջանում ակտիվորեն ներարկել տնտեսություն։ Մենք այսօր ինչ ունենք։ Մենք այսօր փաստացի ունենք պետական բյուջեից կատարվող հսկայական ծախսումներ, օրինակ նույն պարտադիր կൂട്ടակայինին գնացող գումարը, որը մասնավոր ֆոնդ է գնում, հա, այն դեպքում, երբ որ այսօր պետությունը այդ փողի կարիքն ունի։ Սա էլ ենք առաջարկել, որ պահի այս գումարը քո քաղաքացիների եւ տնտեսության համար օգտագործի, որտեղ հետագայում
լինելու է ֆինանսական շատ լուրջ ճգնաժամ։ Չարեցին սա։ Միջանկյալ կանխատեսումը մեր մասնագիտական թիմի հետևյալն էր, եթե կառավարությունը շարժվի այս տեմպերով, այս ձևով, մենք ամենայն հավանականությամբ կունենանք բարձր տնտեսական անկում։ Էլի չլսեցին։ Անցավ որոշ ժամանակ նորից ասեցինք եւ այս անգամ արդեն կանխատեսումը տվեցինք, որ երկնիշ տնտեսական անկման կարող է գնալ հսկայածավալ գործազրկության եւ տնտեսության փլուզման ճանապարհ ընտրել երկիրը։ Հաստվում է այդ մեր ասածները եւ մենք նորից եմ ասում, չենք չարախնդում, մենք ասում ենք, լսեք, հերիք այդ ամբարտավան կեցվածքը ցուցաբերեք, իջեք ներքև, ոչ ոք ձեզնից ոչ նախարարություն է ուզում, ոչ պաշտոն է ուզում։ Պաշտոնական թվերը ցույց են տալիս, որ նախորդ հուլիս ամսվա համեմատ այս տարի աճել է եւ աշխատատեղերը եւ վարձատրություն, սա պաշտոնական թվեր են հեռուստադիտողների համար բերեմ 2020 թվականի հուլիսին աշխատավարձի ֆոնդը ողջ երկրում կազմել է 127 միլիարդ դրամ, 2019-ի հուլիսին 117 էր, այսինքն մոտ 10-ով պակաս։ 2020-ի հուլիսին արկա եղել 613,000 աշխատատեղ, 2019-ի հուլիսին 606,000, սա չի նշանակում, որ կառավարության հակաճգնաժամային միջոցառումները ինչ-որ արդյունավետություն ունեցել են, բայց պահպանվել են, դա իրականության հետ նախ կապ չունի։ Տեսեք, վիճակագրության կոմիտեն անգամ հիմա երբ որ անցել է հեռավար ծառայությունների մատուցման մոդելին, հա, բազմաթիվ թվեր սրանք, այս թվերի 60-70% դեռևս պետք է ճշգրտվի։ Այս թվերը նաև Նիկոլ Փաշինյանն էր հրապարակել։ Կարա հրապարակի, ինչ ասես կարող են անել, հրապարակել, ասել եւ այլն, բայց իրականությունը այլ է, չէ։ Ոնց կարելի է ձեռ առնել ժողովուրդն։ Այսինքն հիմա աշխատատեղեր են ստեղծվել, երբ որ հարյուրավոր, հազարավոր ձեռնարկություններ սկսած տուրիզմի ոլորտից ավարտված արտադրական ձեռնարկություններով, շինարարական կազմակերպություններով կանգնած վիճակ է։ Չէ, ասում են մենք գործատուներին փող ենք տվել, նրանք փող են տվել գործատուներին, ախր դա էլ մի ուրիշ մանիպուլյացիա է, հա, երբ որ 5 աշխատողի հաշվարկով կատարում են մեկանգամյա վճարում։ Սա ընդհանրապես վճարված հարկի մի մասի հետ վերադարձն է։ Մենք առաջարկել էինք հարկային արձակուրդների գաղափարը, ինչու մերժվեց։ Տրամաբանությունը ո՞րն է։ Էդ էլ խո իշխանության կռիվ չէր, որովհետև պետության բյուջեի եկամուտների մասին չեք մտածում։ Ոչ, պետական բյուջեի եկամուտների մասով իրենք չեն մտածում, որ այս նույնիսկ այս պայմաններում շարունակում են պարգևավճարային խրախճանքի քաղաքականությունը։ Էլի չեմ առարկում, այո, պաշտոնատարանձը պետք է բարձր վարձատրվի, բայց այս պայմաններում, երբ որ դու կյանքի ու մահվան խնդիր ես լուծում, առնվազն անտրամաբանական է խոսել բարձր վարձատրության համակարգը պահելու մասին։ Գիտեք, մարդիկ սովոր են, երբ որ ցածր է վարձատրությունը, դիմանում են։ Երբ որ մի անգամ բարձրացնում ես, հետո պետք է իջացնես, այդ մարդիկ չեն կարող նույն հոգեբանական վիճակում լինել։ Դրա համար ես հասկանում եմ նաև, որ շատերը, որոնք պարգևատրման սխեմայով եկել են ու հիմա հանկարծ տեսնում են, որ չկա, սկսում են արդեն իշխանության պատասխանատուներին խեղդել, թե ինչ եղավ մեր պարգևատրությունը։ Դուք պարգևավճար չեք ստացել որպես նախարար։ Երկու նախարարությունում էլ կարող եք նաև պաշտոնապես հարցում կազմակերպել։ Ես թե էկոնոմիկայի նախարարությունում, թե բնապահպանության նախարարությունում երբևէ պարգևավճար չեմ ստացել, հակառակը հասանելիք պարգևավճարը ոչ, մեր ժամանակ չկար պարգևավճարներին համակարգ, կար տարեկան մեկ անգամ նոր տարվա կապակցությամբ որոշակի հատուցում, բայց որպես նախարար ես հրաժարվել եմ եւ աշխատակիցներին է բաշխվել այդ գումարները կարող եք հարցնել։ Պարոն Մինասյան, պաշտոնական տվյալներով էլի տնտեսության մասին, հա, ԱՄՆ տնտեսությունը երկրորդ եռամսյակում մոտ 33%-անոց անկում է ունեցել եւ ամերիկացիները հայտարարում են, որ 1947 թվականից ի վեր սա ամենամեծ տնտեսական հարվածն էր։ Եթե դուք լինեիք իշխանության, օրինակ հնարավոր կլիներ խուսափել տնտեսական անկումից, երբ ԱՄՆ-ն է այսպիսի մեծ վնաս կրում։ Տեսեք, մենք չենք ասում, որ բացարձակ հնարավոր էր խուսափել ամեն ինչից։ Մենք ասում ենք նվազագույնի կարելի էր հասնել, բայց դրա համար ինչ է անհրաժեշտ, որպեսզի իշխանությունը նախ այսպիսի պայմաններում հնարավորինս մեծ մոբիլիզացիոն աշխատանք իրականացներ, հա, բոլոր առաջարկությունները քննարկման առարկա դարձներ, այլ ոչ թե առհամար։ Ներդրողներից սկսած ավարտված դոնորներով, որոնք որ որոշակի օգնության գումարներ էին պատրաստ տրամադրել, բոլորին մեր իշխանությունները իրենց ակտիվ
ագրեսիվ նախաձեռնությամբ վանել են։ Արդյունքում մենք կանգնած ենք փաստի առաջ, որ անընդհատ փորձ է արվում ռեսուրսը գտնել միայն Հայաստանի ներսում անունը դնելով օլիգարխիկ տնտեսական համակարգից փող հետ բերելու, քրեական հանցագործներին բռնելու, նրանցից գումարները հետ բերելու եւ այլն, բայց սա սահմանափակ է, խիստ սահմանափակ է։ Դու պետք է այնքան մեծ հնարավորություն բացեիր, այդ նաեւ օգտագործելով սփյուռքը, որպեսզի մարդիկ կարողանային այստեղ իրենց ֆինանսական հոսքերն ուղղեին, նույնիսկ այս պայմաններում հնարավոր էր, որպեսզի նվազագույնի հասվեր այդ կորուստները։ Մեր ասածը սա է, մեր ասածը նա է, որ ոչ թե տղեկ նստեք կաբինետում, մտածեք ու որոշեք, որ այս ձեռնարկությանն է պետք թե ձեռնարկության, այլ նաև կանչեք այդ ձեռնարկության տերերին, տնօրեններին, գործարարներին, մի հատ ասեք, ժողովուրդ, ինչի կարիք կա, ինչով պետությունը, կառավարությունը պետք է օժանդակի ձեզ, որ սխեմաները գործադրեն, կանչեք սոցիալական գործընկերության եռակողմ համաձայնագիր կա, երբևէ դուք չեք տեսել դա, չեք տեսել երբևէ, որ գործող իշխանությունը վարչապետի գլխավորությամբ գոնե մեկ անգամ կանչի ակտիվ մասնագիտական կազմին հանրության թեկուզ իրեն քննադատներին, կանչի հրավիրի սեղանի շուրջ, ասի եկեք մի հատ տեսնեմ դուք ինչ եք առաջարկում, չեք կարող վկայակոչել որևէ դեպք, երբ որ քաղաքական ուժերին հրավիրի քննարկման այսպիսի իրավիճակում, բայց երկիրը 5 ամիս, 6 ամիս արտակարգ դրության պայմաններում լինի, արտակարգ իրավիճակներով պայմանավորված սահմանային լարվածություն լինի, անվտանգության խորհրդի նիստ եք հրավիրում մի քանի անգամ, բայց գոնե մի անգամ քո քաղաքական համակարգի, քո մասնագիտական կազմին չկանչես, չհրավիրես, չլսես, սրանք են պատճառները, որ այսօր տոտալ անվստահություն կա թե ներդրողների կողմից եւ թե նաեւ գործարար աշխարհի կողմից, ոչ թե գործող իշխանության, վարվող քաղաքականության։ Ինչպես է դա դրսևորվել։ Դա դրսևորվում է առաջինը ներդրումների զրոյական մակարդակով։ Երկրորդ դրսևորվում է տեղական գործարարների կողմից նոր ներդրումային ծրագրերում որոշումներ չկայացնելով, հետ են կանգնում, պայմանավորված թե իհարկե աշխարհով այս զարգացումների հետ, եւ թե նաեւ չգիտեն թե վաղ ինչ է լինելու։ Մի օրինակ բերեմ։ Մինչև այսօր անորոշության մեջ է, ի վերջո անշարժ գույքի շուկայում, շինարարության ոլորտում հայտարարել են, որ փոխելու են եկամտահարկի վերադարձման քաղաքականություն, դու գիտեք, միայն կենտրոնում եւ Արաբկիրում որևէ մեկը դեռ պաշտոնական շրջանառության մեջ բան չի դրել, չէ՞։ Խոսվում է, որ սկզբնական շրջանում կենտրոն եւ Արաբկիր, հետո տարածվելու է բոլորի վրա։ Դուք պատկերացրեք, դուք գործարար եք եւ ուզում եք շինարարության մեջ ներդրում կատարեք։ Դուք սրանով պայմանավորված նաեւ պետք է գնահատեք, չէ՞, պահանջարկ կլինի, թե չի լինի։ Այսինքն մարդիկ ցանկություն կունենան, թե չէ։ Այս անորոշության պայմաններում ինչպես կարելի է խոսել տնտեսական զարգացման առաջընթացի մասին։ Պարոն Մինասյան, եկեք վերհիշենք, թե ինչպես էր 2009 թվականին տնտեսական առաջընթաց գրանցվում, երբ կրկին աշխարհում սոցիալ-տնտեսական իրավիճակը շատ վատ էր։ 2009 թվականին Հայաստանը ցուցաբերեց ամենախայտառակ անկումը։ Մի րոպե, 2009 թվականին արտաքին պարտքը կրկնապատկվեց, հնան նվազել էր 14.4%-ով, տնտեսությունը այդ տարի 14.1%-ով անկում էր ապրել, այդ ժամանակ դուք նախ իշխանությունն էիք եւ ազգային ժողովի ֆինանսավարկայի եւ բյուջետային հարցեր մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալը Արծվիկ Մինասյանն է։ Ձեր տեղեկությունը ամբողջությամբ սխալ է։ Դուք եղել եք այս հանձնաժողովի։ Մենք իշխանություն չենք եղել այդ ժամանակ։ Դուք եղել եք 2008 թվականից է սկսվել ֆինանսա-տնտեսական ճգնաժամը, պարոն Մինասյանի խոսքերը, որ ուղղված վարչապետ Տիգրան Սարգսյանին մենք ինչ ենք ասել։ Ես ինքս ասել եմ, բայց 2008-ից է սկսվել այդ սոցիալ-տնտեսական 2008-ի ավարտ, ոչ, 2008-ի ավարտից սկսած, երբ որ նշмарվում էր վարչապետ Տիգրան Սարգսյանը, ասում էր չխոսենք ճգնաժամի մասին, որպեսզի անցնի։ Դուք լավ չեք ուսումնասիրել։ Չէ, բայց դուք նաև ԱԺ-ում հանձնաժողովի նախագահի տեղակալ եք։ Այո, եւ հանեք իմ ելույթները, իմ քննադատությունները, իմ մեր ֆրակցիայի տեսակետները ամբողջությամբ քննադատական, ամբողջությամբ ներկայացրել ենք մենք կառավարության անարդյունավետ քաղաքականությունը, դուք լավ չեք հիշում երևում է։ Չէ, լավ հիշում եմ։ Նույնիսկ ամբողջ կառավարությունն էր նեղացել, որ ասում է, ես ինչ սոպեստություն, այսինքն ոչ թե մի խոսացեք ճգնաժամի մասին, որ ճգնաժամը չգա մտնի տուն։ Այն ժամանակ ինչու որպես падգամավոր այնպես չէի անում, հա? Ախր ո՞նց չեմ արել, դուք երևի չեք հիշում։
Հələ մի Ինչ է հատ կարել, պարոն դուք մի հատ Մինասյան։ հələ հանեք նայեք իմ ելույթները, մեր նախաձեռնությունները, մեր առաջարկները, բյուջետային ծախսումների կրճատումների վերաբերյալ մեր մոտեցումները լավ չեք ուսումնասիրել, վստահաբար։ Ինչ այդ հարցում մեղադրել մեզ ճիշտ չի, որովհետև ամենաակտիվ քննադատներից է Բայց եղել։ տնտեսական ճգնաժամը ավելի վաղ էր սկսվել, պարոն Մինասյան։ Տնտեսական ճգնաժամը իր Այս ժամանակ երբ դուք առարկայական իշխանություն էիք։ ոչ, ասում եմ ոչ, որովհետև 2009 թվականին, երբ մենք դուրս եկանք կոալիցիայից, իշխող կոալիցիայից, դրանից հետո էլ շարունակել ենք մինչև 2016 թվականը որպես ընդդիմություն, մենք հետևողականորեն ամեն տարվա սոցիալ-տնտեսական քաղաքականության մասը հետևողականորեն քննադատել ենք։ Եվ եթե հիմա էլ որ մի հատ փնտրում տակ նույնիսկ ինտերնետում ու տեսնեք իմ ելույթները եւ մեր ֆրակցիայի տնտեսական բլոկի ելույթները Արան Արանյան, Վահան Հովանեսյան, Լիլիթ Գալստյան, Արտաշես Շահբազյան, մեր խմբակցությունը իր գրեթե ամբողջ Արմեն Ռուստամյան ամբողջ կազմով այդ քննադատությունները թե բյուջետային քաղաքականության, թե տնտեսական, թե սոցիալական շատ ակնհայտ է դառնում։ Դուք մոռանում եք նաև որ ամենաակտիվ ընդդիմախոսներից լինելով հանդերձ հաճախ կառավարությունը հրապարակային ազգային ժողովը մեզ մեղադրում էր երկիրը իբր անարդյունավետ կառավարման մղելու մեջ։ Պարոն Մինասյան, դուք ԲՀԿ-ն եւ Հայրենիք կուսակցությունը, ինչպես նշեցիք, աշխատանքային խումբ եք կազմել եւ նաեւ ամիսներ առաջ հայտարարում եք, որ ճանապարհային քարտեզ եք գծում, հա, նաեւ օրակարգում էր արտահերթ ընտրությունների հարցը, կա նման հարց հիմա օրակարգում։ Մենք աշխատանքային խմբով ոչ միայն այդ, այլ բազմաթիվ այլ հարցեր ունենք։ Դուք վկայակոչեցիք միայն դատական հայցը, մենք այնօր որոշել ենք նաև օրենքի նախագիծ մեր գործընկեր Բարգավաճ Հայաստանի միջոցով շրջանառության մեջ տնենք, որպեսզի նաև բոլոր կետերով 10 մասերով 182.3 հոդվածով վարչական իրավախախտումների կիրառված պատասխանատվության միջոցները ըստ էության համաներվեն։ Ինքը համաներման օրենք չէ, բայց էությունն է այդպեսին, որտեղ համաներման օրենքի բացառիկ իրավունքը կառավարությանն է պատկանում, որպես նախագիծ ներկայացնելու։ Մենք սրանով առաջարկում ենք, որպեսզի այսպիսի խախտումների համար նախ լինի նախազգուշացում քաղաքացուն։ Տրամաբանական է, չէ՞, որ մի հատ պետք է զգուշացնես քաղաքացուն, որ ասես, գիտես, ինչ կես միջավայրում, դու պետք է օրինակ դիմակ կրես։ Դիմակի թեման հասկացանք, բայց հիմա արտահերթ ընտրությունների հարցը օրակարգում հիմա կգամ։ Մյուս մեր որոշած հարցը, դու գիտեք, որ մեկ ամիս առաջ մենք պաշտոնապես դիմել էինք դատախազություն Բարսաշյան պաշտոնատար մի խումբ անձանց հանցակցությամբ առանձնապես ծանր հանցագործություններ կատարելու մասով քրեական գործ հարուցելու Սահմանադրական դատարանի զավթման, ապօրինի կերպով սահմանադրության մեջ փոփոխություն իրականացնելու եւ այլն առումով մերժել էր հատուկ քննչական ծառայությունը, մենք բողոք բերեցինք դատախազությունը թողեց ուժի մեջ հատուկ քննչական ծառայության որոշումը, հիմա մենք սա նաև վիճարկելու ենք դատական կարգով։ Մենք ընտրել ենք թե օրինական ճանապարհը, թե քաղաքական ճանապարհը եւ թե նաև ինչու՞ չէ վաղը մյուս օրը, եթե անհրաժեշտություն լինի նաև փողոցային ճանապարհը, այսինքն փողոցային պայքարի ճանապարհը։ Մեր համար գլխավոր խնդիրը ոչ թե մենք իշխանության կանք, այլ որ իշխանությունը ի վերջո ընդունի, որ ինքը ի վիճակի չի այսպիսի վիճակում կառավարել, որտեղ մեր երկրի առջև ծառացած բազմաթիվ մարտահրավերներ ներառյալ իրենց ապաշնոր կառավարման արդյունքում այսօր երկիրը կանգնեցել են փաստի առաջ։ Ծրագրում եք փողոցային պայքար, որովհետև արգելքը հանվեց, ինչը նաև ձեր այսպես պահանջներից մեկն է։ Մեր նախորդ օրենսդրական նախաձեռնությունը, որը մեր գործընկերները բավական ներկայացրեց, այս անգամ իրացվեց դա, բայց նորից տեսեք, այն փոփոխությունները, որոնք բերել են հիմա, չգիտեմ ծանոթ եք թե չէ, երեք կառավարության նիստում երբ ներկայացվում էր երկու ավելի 7 օրենքներում փոփոխությունները, ըստ էության արտակարգ դրության իրավական ռեժիմը, իշխանությունը փորձում է տեղափոխել ոչ արտակարգ դրություն հայտարարելու պայմաններում, բայց նույն ռեժիմը պահելու սխեմայով, ներառյալ հավաքների եւ հանրային միջոցառումների ազատությունները սահմանափակելու ընդհանուր արգելելու։ Հիմա դուք կարող եք մասնակցել, պարոն Մինասյան, հանրային հավաքները կարող եք մասնակցել 1.5 մետր սոցիալական հեռավորությունով դիմակով։ Տեսեք, ուրեմն գործիքը, որը Հայաստանում էլ ազատ տարածքները շատ մեծ են, այդպես չի։
այնպեսի գործիքակազմ է դրել իշխանությունը, ներառյալ վարչապետն էլ հայտարարեց դրա մասին, ժամանակի ցանկացած պահին կարող են ձեր կողմից, ձեր մատնանշած թվերը վկայակոչելով կտրուկ փակել այդ ճանապարհը։ Հենց զգացին սպառնալիք է։ Ի վերջո, հավաքները եւ հանրային դժգոհությունը ինքնանպատակ չէ։ Մեր նպատակն էլ ամեն գնով իշխանության գալը չէ։ Այս համախմբման նպատակը, որը շատ ավելի լայն համախմբում ենք մենք պատկերացնում, ենթադրում, ոչ միայն 3 շատ ավելի լայն, որպեսզի օր առաջ փաստվի նշվածս խնդիրները եւ արտահերթ ընտրությունների միջոցով ժողովուրդը ձևավորի նոր իշխանություն, նոր որակի իշխանություն, որը ունակ կլինի այս խնդիրների լուծելու հարցում։ Ըստ Ռոբերտ Քոչարյանի Եվ մի միտք էլ ասեմ, հաճախ շփոթում են մեր 3 կուսակցությունների այս միավորումը բացարձակ նախընտրական դաշինք չէ եւ որևէ կապ չունի ընտրությունների հետ։ Շատ լավ։ Ըստ Ռոբերտ Քոչարյանի երկրի խնդրեմը կառավարության շենքում է եւ ինքը կարծում է, որ այս հարցում բոլորը ունեն նույն կարծիքը, սա այն տարբերակն է, որը կարող է միավորել բոլորին։ Համամիտ եք նրա հետ։ Ոչ միայն երկրի տնտեսության խնդիրը, երկրի անվտանգության խնդիրները, բոլոր ուղղություններով, այո, խնդիրների հիմնական առանցքը այսօր կառավարող թիմի անպատասխանատու չասեմ, բայց ոչ պրոֆեսիոնալ մոտեցման արդյունք է։ Խնդիրների առանցքը, ես չեմ ասում բոլոր խնդիրները իրենցից է գալիս։ Ոչ, գալիս, այդպիսի բան չկա, բայց առանցքը այստեղ է։ Եվ առանցքը, եթե մենք չենք ճանաչում, հասարակությունը չի ճանաչում այդ առանցքին որպես խնդրեմ ստեղծող, ոչ թե խնդրեմ լուծող, ապա նշանակում է հասարակությունը անդադ նիրհի մեջ կլինի։ Մի օրինակ բերեմ, որ ավելի ոչ պրոֆեսիոնալիզմի լավագույն դրսևորումն է, էլի, ընդհանրապես չնայած դա հաճախ է տեղի ունեցել, բայց երեք էլ հենց այս նույն նախագծերի քննարկման ժամանակ, երբ վարչապետը ջղայնացավ արդարադատության նախարարի իր աշխատակազմի եւ ընդհանրապես այն երևույթի վրա, որ ոնց կարելի է օրենքի նախագծերը առանց բոլորի հետ քննարկման բերել կառավարություն, ինքն ինչ արեց։ Փոխարեն այդ օրենքի նախագիծը հետ ուղարկել սահմանել երկօրյա ժամկետ եւ արագ վերանայել ու բերել կառավարության նիստ, ինքը վարվեց ինչպես թերթի խմբագիր։ Ասավ հավանություն ենք տալիս, գնացեք իրար հետ քննարկեք, նոր վերջում կբերեք ստորագրել։ Այդ նույն խմբագրի ֆունկցիան է դա։ Այս ձևով չի կարելի կառավարություն ղեկավարել, այս ձևով չի կարելի հարցերին մասնագիտական մոտեցում ցուցաբերել։ Մեր ասածը նաև սա է, եւ այն սխալ մեսիջները, որ փոխանցվում է հասարակությանը կառավարության կողմից, գրեթե բոլոր մակարդակներն, բացառությամբ 1-2 դրվագում մենք տեսնում ենք ակնհայտ ձախողումներ։ Երբ Փաշինյանի կառավարությունում է եկելի, թերթի խմբագրի գործելակերպով էր աշխատում։ Նախ շատ կարճ տևեց այդ ամենը, երկրորդը ամեն ինչ մենք փորձում էինք քննարկման առարկա դարձնել եւ եթե հիշում եք գործելակերպը Փաշինյանի սկզբնական շրջանում եւ հիմա տարբերվում է իրարից։ Այն ժամանակ նույնիսկ կառավարության նիստում, որ մեր համար նաեւ խորհուրդ էր, որ այդքան մանրամասնություններով շատ հարցեր քննարկվում էին, Փաշինյանը քննարկման առարկա էր դարձնում։ Ձեր դուրս գալուց հետո որակը դա, այսինքն ոչ թե մեր դուրս գալուց հետո այս ընթացքում 2 տարվա ընթացքում անընդհատ գնալով որակ ավելի անկում է ապրում։ Կարող եմ նույնիսկ օրինակներ բերել, հա, մեր ժամանակ օրինակ երբ որ կոմիտեների նիստերում քննարկումներ էր տեղի ունենում, բավական թեժ բանավեճ էր գնում եւ բերված նախագիծը 10 անգամ կարող է հետ գնար բերվել, բայց երբեք հավանություն չէր տրվում մինչև վերջնական տեսքը չլներ։ Հիմա գիտեք, կարծեք թե շոուի բանը մի հատ մեծ շոու է դարձել կառավարության նիստերը։ Այսպես չի կարելի շարժվել առաջ։ Տեսեք, մենք երբ որ քննադատում ենք, ասում ենք չի կարելի նախարարությունները խոշորացնել այս ձևով, չի կարելի վերացնել մշակույթի նախարարություն եւ այլն, մեզ ասում էին դե դուք ինչ եք հասկանում կառավարման համակարգից, որ հիմա տեսեք իշքան օպտիմալ կառավարում կգնա, իշքան ծախսերը կխնայվեն, խնայվեցին, արդյունավետ կառավարում տեղ ունեցավ։ Պարոն Մինասյան, Գագիկ Ծառուկյանը ձեզ հետ քննարկել էր կառավարության 100%-ի հրաժարականը պահանջելու իր այդ գաղափարը։ Ոչ, դա որովհետև պարբերական հանդիպումներ են տեղի ունենում։ Այո, բայց մենք ամեն մեկս այդ ժամանակ առանձին գործող որպես քաղաքական ուժեր գրեթե նույն միտքը արտահայտում էինք։ Եվ դրանից հետո է տեղ ունեցել այս միավորման առավել ակտիվ աշխատանքը, ծավալվել այդ ժամանակ։
Բացարձակ ոչ եւ բայց ամբողջությամբ իմ համար օրինակ ընդունելի է պարոն Ծառուկյանի պնդումների այդ մասով, ես չեմ ասում լուծումների մասով ունենք միատեսակ մոտեցում։ Լուծումները չափազանց կարևոր են, որ լինի նաև քաղաքական հարթության մեջ։ Իսկ քաղաքական հարթության մեջ լուծումներ տվողը նախ եւ առաջ մեր հասարակությունն է, մեր ժողովուրդն է, որը 18 թվականին իրասեց իր իրավունքը, իշխանություն փոխեց, հա։ Հիմա եկել է ժամանակը հատկապես այս ճգնաժամային պայմաններից հետո, երբ որ ամբողջ ծրագրային մոտեցումները կառավարության գլխիվար շուռ են գալու։ Այստեղ անհրաժեշտ է հասարակության արդեն նոր ընկալումներին համապատասխան նոր վստահության քվե։ Եվ եթե իշխանությունը իսկապես ժողովրդավար լինի, իսկապես հետևողական լինի, ինքը պետք է նախաձեռնի արտահերթ ընտրություններ։ Ասի լավ ժողովուրդ, ես եկել եմ մի ժամանակ իշխանության, երբ որ չկար կորոնավիրուս, չկար այս սահմանափակումները, շատ բաներ մեր համար էլ պարզ չէին, հիմա եկել ենք մեր ծրագրերը սրանք են։ Դուք հավանություն կտաք նորից մենք շարունակենք, տեսեք 18 թվականի հանրային շարժման օրակարգում երբեք չկային այն հարցերը, որ այսօր կա։ Այսօր հարցերը նկատի ունեք։ Թե հասարակության սոցիալ-տնտեսական կյանքին վերաբերող եւ թե նաեւ արտաքին քաղաքական ուղղվածության, հա, այսօր այս նոր մարտահրավերներն են առաջացել։ Իշխանությունը ստացել է վստահության քվեն այն ժամանակվա իր առաջ քաշած մերժելու կոնցեպցիայով, բայց ստեղծելու կոնցեպցիայով չի եղել։ Հիմա 2 տարի իրենք ձեռք են բերել որոշակի փորձառություն, հա։ Իրենք արդեն հասկանում են պետական կառավարման համակարգն ինչ է, չնայած ձախողումները անդադ շարունակվում է։ Բայց արդեն տիրապետում են հսկայական ինֆորմացիայի եւ տիրապետում են երկրի առջեւ ծառացած մարտահրավերների լուծման իրենց պատկերացումները ունեն։ Ինչն է խանգարում իրենց, որ իրենք հիմա դուրս կան, ես նկատի չունեմ վաղը, ես նկատում եմ հետ կորոնավիրուսի հատվածում դուրս կան եւ ասեն, որ ժողովուրդ, սա մեր ծրագիրն է, դուք համաձայն եք, որ այս ծրագիրը վստահություն կտակ, որ մենք շարունակենք այս ծրագիրը կամ իրականացնենք։ Դուք կասկածում եք, որ այս իշխող կառավարող ուժը կրկին այսպես բացարձակ հաղթանակ կտանի։ Ես ոչ միայն կասկածում եմ, ես արդեն հիմա լուրջ թերահավատություն ունեմ, որ իշխող քաղաքական ուժը, հատկապես պարլամենտական մեծամասնությունը ունակ է լինելու իր ստացած ձայների 10%-ը պահի։ Ես նկատի չունեմ կոնկրետ անձի, ասենք Նիկոլ Փաշինյանն, այ Նիկոլ Փաշինյանը դեռևս շարունակում է իր հանրային հեղինակությունը եւ ես չեմ էլ խորշում, երբ որ քննադատում եմ, չեմ մտածում, որ կարող է ֆեյքերը կամ չհասկացողները փորձեն վիրավորել կամ իրենց խնդիրն է։ Ես ուզում եմ ճշմարտության նայել պարզ աչքերով։ Այսօրվա պարլամենտական մեծամասնության ճնշող մեծամասնությունը ցույց տվեց այս տարի ու կեսվա մեջ, 2 տարվա մեջ, որ ինքը բացարձակ պետական կառավարման համակարգից բան չի հասկանում։ Կարևորը այդ պահի դրությամբ իր խնդիրը լուծելն է եւ կարևորը հավանաբար բարգավաճարով ուրախանալը եւ 2 տարվա ընթացքում խոշոր սեփականություն ձեռք բերել եւ այլն։ Պարոն Մինասյան, երբ Դաշնակցությունը, ԲՀԿ-ն եւ Վանեցյանի կուսակցությունը այսպիսի պահանջ են դնում արտահերթ ընտրությունների, վստահ եմ դուք հանդիպած կլինեք նման մի հակադարձման։ Դուք ինչ իրավունք ունեք նման պահանջ դնել, ինչու՞։ Նույն Դաշնակցությունը 2 տարին դեռ չի լրացել, ընտրություն եղավ, հազիվ 4% հավաքեցիք, ԲՀԿ-ն այս պահին մեղադրվում է ընտրակեղծիքների մեջ եւ Վանեցյանի կուսակցությունն էլ մի կուսակցություն է, որը դեռ անգամ մի գյուղում հաղթանակ չի տարել, հիմա վարչապետի հրաժարական է պահանջում։ Ինչ կարող եք ասել։ Սկսեմ նրանից, որ նման հարցադրում անողները առնվազն բարոյականությունից հեռու մարդիկ են։ Ինչու՞, որովհետև Հայաստանի ցանկացած քաղաքացի եւ քաղաքական ուժ ցանկացած պահին կարող է պահանջել։ Երկրորդը, այդ նույն տրամաբանությամբ, եթե մենք շարժվենք ու այն ժամանակ մենք պարլամենտում, ասենք 15 падգամավոր ունեինք, 131 падգամ, ուրեմն ցանկացած ոչ խորհրդարանական ընդդիմությանը պետք է այդ ձևով պատասխանեն, բացարձակ ոչ դու կարող եք վերցնել այդ ժամանակվա նույն ընդդիմության քննադատությանը պահանջը, որ արտահերթ ընտրություններ, երբեք նման փաստարկ, թե դուք ստացել եք 2% կամ 3% կամ 1%, դուք ինչ իրավունք ունեք, ոնց թե ինչ իրավունք ունեք։ Պարոն Մինասյան, այն ժամանակ ընտրությունները կեղծվում էին։ Դա կապ չունի ընտրությունները կեղծվել են, չեն կեղծվել, Դու կարող եք նորից մի հատ փնտրեք եւ տեսնեք իմ
Գնահատականը, երբ ինձ հարցնում են, ասում են, իսկ նախորդ շրջանների ընտրությունները չեն կեղծվել, ես ասել եմ, այո, կեղծվել են, բայց լեգիտիմության տեսակետից, եթե քո հասարակության ճնշող մեծամասնությունը ընդունում է, որ քո երկրի նախագահ այս մարդն է, նշանակում է ընտրությունների կեղծիքների մասին այլևս սրանից հետո չես կարող խոսել։ Նույն ընդդիմությունը, երբ որ քննադատում էր, ասում էր, կեղծվել է ընտրությունները, բայց միաժամանակ վերցնում էր նույն իրենց ձևակերպված կեղծված ընտրության արդյունքում ընտրված նախագահ կամ նշանակված նախագահի առաջարկը քննարկման առարկա էր դարձնում, հարց է առաջանում, չէ՞, բայց ո՞նց եղավ, որ գնահատում եք, որ կեղծվել է։ 2018 թվականի ընտրությունների մասով Դեցեք, այստեղ մի հարցադրում, եթե ժողովուրդը ընդուներ, որ նախագահ Սերժ Սարգսյանն է, մարտի 1 չէր լինի, չէ՞, 100,000-ավոր քաղաքացիներ դուրս եկան փողոց եւ պարբերաբար մենք տեսել ենք, որ նախկինում հետընտրական պայքարը ժողովուրդն ընդունում է, որ 1995 թվականից հետո, ներեցեք, 18 թվականից հետո որևէ կուսակցություն կասկածի տակ չդրեց Ուրեմն ընտրությունների 2017 թվականի ընտրություններից հետո որևէ փողոցային ընդդիմադիր բան չեղավ խորհրդարանական ընտրություններից, բայց հետո ձևակերպվեց, որ կեղծված են, չէ՞ ընտրությունները։ Դե եթե կեղծված չլինեն, հանրապետականը 49% ձայն էր հավաքել, հաջորդ տարի չափսախորդ, բայց տեսեք, դուք ասում եք մի փաստ, հետո շեղվում եք այդ փաստից։ Եթե դուք ուղիղ կապում եք ընտրության արդյունքների կեղծումը մարտի 1-ի հետ, այդ դեպքում ես հարց եմ տալիս 1996 թվականին կեղծված են ընտրությունները։ Քաղաքացիների մի մասը ասում է, այո, մի մասը ասում է ոչ։ Ինչ 2008-ի բոլոր ասում էին ոչ, կամ բոլորն ասում էին այո։ Էլի քաղաքացիների մի մասն ասում էր այո, մի մասն ասում էր ոչ։ Բայց կառավարման համակարգի փոփոխության արդյունքում տեղի ունեցավ այն, ինչը բազմաթիվ ընդդիմադիր ուժեր 20 տարուց ավելի պայքարում էին ու չէին ստանում, բայց նաև մեր ակտիվ մասնակցությամբ կառավարման համակարգը փոխվեց եւ անգամ իշխանափոխությունը, երբ որ չկա այլևս առաջնային մանդատը ոչ տված նախագահ, չձևավորեց այդ միջավայրը, որտեղ հնարավոր էր բախումներ լինել։ Մեկ եւ երկրորդը օրվա իշխանության վարկագիծն էր դա բերում, ինչը չէր կարող հանրապետական օրինակ ասել, մենք 80% ձայն ունենք եւ հետեւաբար պետք է գնանք այդ գործողության։ Դե այդքան ռեսուրս չունե, պարոն Մինասյան։ Կարող է մարտի 1-ը կրկնվել, այսինքն ինչ պետք է աներ հանրապետական կուսակցությունը, երբ ամբողջ երկիրն է ոտքի կանգնել, պարոն Մինասյան։ Չէ, տեսեք, դուք ինչ պետք է աներ հանրապետական կուսակցությունը 2018 կոնցեպտից, որ եթե իշխանությունը միշտ շարժվում է ժողովրդի ցանկությամբ, հա? Եթե այդպես է, ապա 2008-ին էլ պետք է շարժվեր։ Եթե այդպես չի, ուրեմն 2018-ին էլ չէր կարող։ Ես նույն բանն եմ ասում, այսինքն եթե ժողովրդի ցանկությամբ իշխանությունը պետք է շարժվի, ուրեմն 2008-ի մարտի 1 չպետք է լիներ։ Թեև մարտի 1-ի բացահայտումը ոչ այն իշխանության, ոչ այս իշխանության օրով չի կարող լիարժեք լինել, որովհետև երկուսն էլ կողմ են եղել։ Մեկը մեղադրում է մյուսին, այն մյուսին մենք ձեր հետ միասին ապրել ենք այդ օրերը։ Ես եղել եմ նաև ակտիվ այն մարդկանց մեկը, որը փորձել եմ հասկանալ, ի վերջո ինչն էր պատճառը, ովքեր սպանեցին այդ մարդկանց։ Բայց այսօր մոռացության է մատնվել։ Սպանության մասին խոսք չկա, չէ՞։ Չկա, ովքեր են սպանել այդ մարդկանց, ինչու չկա։ Եվ հետո էլ խոսում է գործող իշխանությունը մարտի 1-ը բացահայտելու մասին, բացահայտված լինելու մասին։ Ի վերջո դուք վերցրեք Երբ Աբովար Քոչարյանի համանդրական կարգի տապալման մեղադրանք է առաջադրվում եւս 3 հոգու բացահայտման սկիզբ չի կանչեք իշխանության ներկայացուցիչներին եւ այդ հոդվածը համանդրական կարգի տապալումը թող բացատրեն իրանք էլի ինչու օրինակ իրենց համար հիմա մենք ներկայացել ենք չէ մեղադրանք համանդրական կարգի տապալում երբ որ դուք փաստացի համանդրական դատարանի դատավոր եք պաշտոնանկ անում, համանդրական դատարանի նկատմամբ արշավ եք կազմակերպում, համանդրության մեջ փոփոխություն եք անում առանց համանդրական դատարանի համանդրությամբ երաշխավորված կարծիքի։ Այդ թող այս երկուսի տարբերությունը բացատրեն էլի։ Եթե այնտեղ կա, ուրեմն ստեղ էլ կա համանդրական կարգի իշխանության, այս իշխանությանը պատասխանատվության հարցը կդրվի։ Կարևոր չի մենք ենք թե այլ է։ Կարևորը ժողովրդավարական, իրավական պետության
ստեղծմանը միտված եւ ազնիվ քաղաքական ուժը կամ ուժերը երբ որ եկան այս բոլոր հարցերին պետք է պատասխաններ տրվեն։ Պարոն Մինասյան, բանտից դուրս գալուց հետո Ռոբերտ Քոչարյանը ակտիվ քաղաքականության մեջ է, հա, հարցազրույցներ է տալիս, նշում է, որ հանդիպումներ է եղել քաղաքական ուժերի հետ, դաշնակցության հետ եղել է հանդիպում։ Չէ, առանձնապես այս պաշտոնական հանդիպում չէ, բայց մենք երբեք չենք էլ թաքցրել, որ ցանկացած անձի հետ բացառությամբ այն անձանց կամ քաղաքական ուժերի, որոնք մեր գնահատմամբ ապազգային են, բոլորի հետ էլ պատրաստ ենք քննարկել երկրի առջև ծառացած խնդիրները։ Մենք անձի խնդիր չունենք, մենք բազմից ենք ասել եւ հիմա էլ ուզում եմ վերահաստատել։ Որևէ մեկին պաշտոնի բերելի իշխանության բերելու խնդիր մենք չունենք, որտեղ մեզ համար կարևորը օրակարգն է, պետության, ազգի, հասարակության առաջ ծառացած մարտահրավերների լուծման տեսակետի։ Դաշնակցությանը եւ Ռոբերտ Քոչարյանին կտեսնենք մի հարթակում, թե դուք ինչպես։ Տեսեք, դուք անձը բերում եք կուսակցության հետ նույն հարթության մեջ եք։ Երկրորդ նախագահն է եւ ասում է, որ թիմ է հավաքում։ Մենք այդ թիմի բանի մասին ընդհանրապես ոչ քննարկել ենք, ոչ էլ քննարկելու ենք, որովհետեւ թիմը չի ձևավորվում հիմա, թիմը ձևավորվում է նախընտրական շրջանում։ Երբ որ ընտրությունները կգան եւ գաղափարական տեսակետից կլինեն իրար հետ կողմնակից, իրար համակրող քաղաքական ուժեր, կձևավորվի քաղաքական դաշինք։ Այսօր չի կարող այդպիսի բան լինել։ Այսօր մեր օրակարգում շատ պարզ բան է դրված։ Հասնել օր առաջ այն վիճակին, երբ որ իրավիճակը բոլորի կողմից կամ հասարակության ճնշող մեծամասնության կողմից նույն ձևով կգնահատվի եւ որպես քայլ, որպես փոփոխություն, նոր որակի իշխանության ձևավորման հարցը կդրվի, թե ով կլինի այդ իշխանությունը, դա թող որոշի ժողովուրդը, ինչպես որ ինքը որոշեց 18 թվականին, թող որոշի ժողովուրդը, այդ ժամանակ էլ ի հայտ կգան քաղաքական ակտիվ դերակատարություն ունեցողներ եւ այլն։ Մենք որպես ազգային սոցիալիստական հեղափոխական ուժ այսքան ժամանակ, որ նայում եք մեր ընտրական պատմության ընթացքում, երբեք չենք միավորվել որևէ մեկի հետ կամ քաղաքական ուժերի հետ ընտրությունների շրջանում։ Միշտ գրեթե որպես առանձին ենք հանդես եկել։ Բայց սկզբունքային հարցը հետեւյալն է. ինչու է այսօր այդ հարցը անընդհատ բարձրաձայնվում։ Մենակ Քոչարյանի հարցը չի, Սերժ Սարգսյանի հարցն է դրվում, չգիտեմ, Վանեցյանի հարցն է դրվում, անձերի խնդիր մենք չունենք, ոչ էլ քննարկում ենք։ Դե անձերը ներկայացնում են քաղաքական ուժեր, պարոն Մինասյան, բնական է, որ առաջնորդին ասոցիացնում են քաղաքական ուժեր ներկայացնում։ Երկրորդ նախագահը այնուամենայնիվ որոշակի թիմի ներկայացուցիչ է, ինքը չունի թիմ, այսինքն։ Չէ, ես չգիտեմ, ունի, չունի։ Համակիրներ ունի այնուամենայնիվ։ Համակիրներ իհարկե կան առանձին հարցերում, ես ինքս էլ որպես անձ համակիր եմ շատ հարցերում։ Ինչպես որ համակիր եմ տարբեր քաղաքական ուժերի մոտեցումներ, բայց դաշնակցությունը եւ Ռոբերտ Քոչարյանի իշխանությունը դուք համակրանքից խոսեցիք, ունեցել են համակրանքի նկատմամբ։ Մենք ունեցել ենք թե ձեռքբերումներ, ցավոք սրտի նաեւ ձախողումներ։ Ի վերջո հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացի լայն թափը եւ արտաքին օրակարգ բերելը ում ժամանակ եղավ։ Վստահաբար ոչ Լևոն Տեր-Պետրոսյանի, Ռոբերտ Քոչարյանի ժամանակ տեղ ունեցավ։ Տնտեսությունը այդքան քննադատում են, բայց տնտեսական երկնիշ տնտեսական աճը արձանագրվեց նախագահ Քոչարյանի ժամանակ։ Իհարկե բազմաթիվ բացասական դրսևորումներ էլ կան։ Սկսած մենաշնորհային տնտեսության ամրացման առանձին ուղղվածությունից, որը հիմա էլ է շարունակում, անունը կապ չունի, որ դրել ենք խոշոր սեփականատեր։ Եթե մենաշնորհը ըստ էության ոչ թե ըստ իրավական ձևակերպման։ Ըստ իրավական ձևակերպման մենաշնորհները միայն հայ-ռուս-կազարդ ու մի քանի բնական մոնոպոլիա ունեցողներն են։ Մնացածների մասով իրավական ձևակերպմամբ իրանք գերիշխող դիսկ են։ Բայց չնշեցիք, դուք կլինեք մեկ հարթակում որպես ընդդիմադիր ուժ, Ռոբերտ։ Հարց չկա, այդպեսի հարց օրակարգում չկա, դուք ինչ եք այդ հարցը արհեստականորեն։ Չէ, արհեստական չի, որովհետև դուք էլ արմատական այսպես ընդդիմության շարքերից եք հանդես գալիս։ Մենք լայն համախմբման գործողություն ենք ձեռնարկում, որպեսզի հասարակության ճնշող մեծամասնությունը, մտավորական հատված, հանրային գործիչներ, քաղաքական տարբեր ուժեր, անձին ում համար երկրի ապագան այսպես մատերի արանքով նայելու բան չի, իրենք համախմբվեն այդ հարթակում եւ մեր օրակարգը նշեցի արդեն։ Դուք ասացիք ապազգային քաղաքական ուժերի հետ չենք լինի, որոնք են դրա։ Մեր գնահատմամբ ապազգային Լևոն Տեր-Պետրոսյանը եւ իր շրջանակը եւ որոշ
քաղաքական ուժեր եւ անձինք, ներառյալ այսօրվա իշխանության մեջ եղած մարդիկ, ովքեր որ օտարերկրյա ֆինանսավորմամբ փորձում են երկրում ավանդական արժեքները ոտնահարել կամ ազգային դիմագիծը ոտնահարել եւ այլն։ Ինչից հետո որոշեցիք, որ Տեր-Պետրոսյան ապազգայինը եւ նրա հետ մի տարածքում չեք կարող լինել։ Ախր մեր Չէ, որովհետեւ դուք քարյակ եք իրար հետ կազմել, պարոն Մինասյան, այն ժամանակ ապազգային չէր Տեր-Պետրոսյանը։ Այն ժամանակվա խնդիրը օրակարգում չկար ազգայինի հարցը։ Այն ժամանակ կար 2-3 կոնկրետ հարցադրում։ Եվ մենք քարյակ երբ որ ձևավորել ենք, ընդհանրապես ընդդիմության կշիռը բարձրացնելու համար, որպեսզի պարտադրենք իշխանությանը գար բանակցություններ եւ եկա։ Կշիռը բարձրացնելու համար Տեր-Պետրոսյանին էիք։ Չէ, Տեր-Պետրոսյան, այսինքն ՀԱԿ-ը ինքը որպես խորհրդարանական ընդդիմություն էր։ Խորհրդարանական ընդդիմության ֆորմատում է դա եղել։ Բայց ընդունել որ ապազգային ուժի հետ փաստորեն այսպես միտեղ գտնվել է։ Օրակարգի շրջանակներում, եթե դուք հիշեք, հա, այս նույն արագաչափերի եւ այլն դեմ պայքարել դիտեմ, որտեղ նաեւ ակտիվ մասնակցություն ուներ այսօրվա վարչապետը նույն բանը պարտադիր կൂട്ടակայինի պայքարի ժամանակ երբ որ ակտիվորեն դիմումներ էին ստորագրում եւ ես էլ այն մարդկանց մեկն եմ որ համանդրական դատարանում շահեցինք գործը հիմա ինչ եղան այդ մարդիկ այստեղ ազգայինի հարց չկար 17-ին դուք կառավարություն եք Կարեն Կարապետյանի հետ չեղարկեք այդ պարտադիր կൂട്ടակայինի հավաքական ավելին ձեզ ասեմ եթե մի օր առիթ լինի պատմեմ թե որքան թեժ բանավեճեր են եղել այդ ուղղությամբ բայց արդյունք չի եղել եկեք արդյունքով դատենք արդյունքը հետեւյալն է քանի դեռ դու ամբողջական իշխանության չես դու չես կարող քո ասած խոսքը ամբողջությամբ իրացնես եւ այսօր ես օրինակ խոստովանում եմ որ երբ որ 2018 թվականին կառավարության նիստում անակնկալի եկա վարչապետ Նիկոլ Փաշինյանի նման կտրուկ արձագանքով պարտադիր կൂട്ടակայինի ժամանակ երբ որ փաստացի կառավարության անդամներ էին մարդիկ ովքեր որ պայքարում էին պարտադիրի դեմ ես էի Արտակ Զեյնալյաններ Մանեթ Հանդիլյաններ Նիկոլ Փաշինյաններ ու փաստացի ասում էր որ մենք որ վճռական այդ ոլորտների պատասխանատուներն են չկարողացան կենտրոնական բանկի ֆինանսական քաղաքականության վրա այսպես կարելի ասել որովհետև այն փաստարկները որոնք որ բերում էր կենտրոնական բանկը եւ որը ընդունելի համարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը իմ համար ընդունելի չէր մերժելի էր եւ մինչեւ վերջը այդպես մնաց նույնիսկ մենք պայմանավորվեցինք որ օրենքի նախագիծ ենք բերելու ավելին ասեմ ես ինքս մեր էկոնոմիկայի նախարարությամբ մշակեցինք ուղարկեցինք մեր գործընկերներին բայց տեղ ունեցավ հոկտեմբերի 2-ը որից հետո մեռավ այդ նախաձեռնությունը կառավարության գզրոցներում Եթե գաք իշխանության այլ քաղաքական գործընկերների հետ, նույն ԲՀԿ-ի հայրենիքի ով է լինելու ձեր վարչապետի տեխնացուն, արդյոք Վանեցյանն է, որովհետև նրա թիմակիցներն ասում են մեր տեխնացուն Վանեցյանն է։ Ամեն մեկը կարող է իր տեխնացուն ունենալ, մենք չունենք այսօր այդպիսի խնդիր։ Հարգելի բարեկամներ, մենք չունենք անձի խնդիր, մենք չունենք այսօր նման օրակարգ։ Մենք նույնիսկ երեկով, երբ որ քննարկումներ ենք իրականացնում, սա նախընտրական ֆորմատ չէ։ Սա որևէ ձևով ընտրությունների հետ կապելը, թե այս թիմն է գնում ընտրությունների, ճիշտ չէ, որովհետև ամեն քաղաքական ուժ ունի իր մոտեցումը, իր ծրագրային պատկերացումները եւ այլն։ Այսօր մեզ միավորել է ընդհանրապես երկրի արժեվ ծառացած այս խնդիրները եւ օր առաջ հասարակության կողմից նոր որակի իշխանության ձևավորումը որպես հրամայական Նոր որակի իշխանության ձևավորման շրջափուլում կարող է լինել տարբեր լուծումներ։ Օրինակ կարող է նոր ընտրությունները լինել վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, կարող է լինել իրենց թիմից այլ անձի գլխավորությամբ, կարող է լրիվ այլ անձ լինի։ Դա միջանկյալ եւ 10-րդական հարց է։ Անձի հարց մենք այսօր չունենք մեր օրակարգում եւ չենք էլ քննարկել։ Ես բարձ բաց տեքստով ասում եմ, չենք քննարկել։ Իսկ եթե դաշնակցությունը առանձին է մասնակցում ընտրություններին, դաշնակցության վարչապետի տեխնացուները ինքը կորոշի ով է, ըստ ժողովրդի վստահության քվեի, եթե կտա մեծ քվե առաջնորդը, ով որ կուսակցության առաջնորդն է այդ պահին, ինքն էլ կլինի վարչապետի տեխնացու։ Քանի որ կայուն մեծամասնության դրույթը ըստ երևույթին հնարավոր է հանվի սահմանադրությունից եւ պարտադիր լինի օրինակ կոալիցիաների ստեղծումը, այլապես կառավարություն չի ձևավորվի հաջորդ ընտրությունների ժամանակ
Նիկոլ Փաշինյանի գլխավորած քաղաքական ուժը ձեզ համար անցանկալի ուժ է, այսինքն դուք այլևս այրված է այդ կամուրջները, որ չեք կարող նստել նույն կառավարության շենքում միասին աշխատել, թե արդեն այսպես մոտեցումները ծայրաստիճան տարբեր են։ Եթե այն վարկագիծը, որը այսօր ցուցաբերում է եւ շարունակվի ցուցաբերել, բնականաբար անելիք չկա այստեղ։ Եթե խոհեմություն լինի եւ առնվազն, չեմ ասում կոալիցիա, առնվազն գոնե լսելու ունակությունը իրենք բացեն, հասկանան եւ փորձեն դրանով շարժվել, իհարկե միշտ էլ համագործակցության հնարավորությունը կա, որովհետեւ մենք չենք համագործակցում այս կամ այն պաշտոնը ունենալու համար։ Համագործակցում ենք երկրի արժեվ ծառացած խնդիրը, որն ավելի արդյունավետ լուծումը։ Բերեմ օրինակ էլի տարբերություն օրինակ հիմա բազմաթիվ դեպքեր սկսած են ժամանակվանից հոկտեմբերի 2-ից բազմաթիվ նախարարություններից ահազանգեր են ստացում, նաև են նախարարությունները, որտեղ ես ինքս եմ ղեկավարել, որ հանձնարարական կա իմ բերած կադրերին ազատել աշխատանքից, ինչի համար։ Դրանք ոչ կուսակցական են, ոչ ակտիվ քաղաքական process-ների մեջ են, անբացատրելի մի ինչ-որ վիճակ էին ստեղծել։ Հիմա էլ նույն ձևով շարունակվում։ Այս մենք լինենք, մերոնք լինեն, այս մոտեցումը, որ նախկինում դատապարտվել է անհաջողության, շարունակվում է այսօրվա քաղաքական ուժի կողմից։ Սա ապագայում էլի բերելու է ձախողումների։ Եվ եթե այս վարկագիծը պետք է շարունակվի, անիմաստ է խոսել համագործակցության մասին, կամ ազգային հարցերի վերաբերյալ, եթե պետք է օրինակ ապազգային կրթական կամ մշակութային քաղաքականությունը վարչապետն ելնի հայտարարի, որ սա իմ քաղաքականությունն է, այդ անհնար է այդ վիճակում որևէ համագործակցության մասին խոսել, ուղղակի անհնար է, հա, ասենք եթե դու բերում ես ամբողջ քո կրթական համակարգը, դնում ես հայ-թուրքական աշխատանքային խմբի մշակած նախագիծը դնում ես սեղանին ու ասում ես սա պետք է լինի, դա մենք անելիք չունենք իշխանության հետ։ Հակառակ մենք իշխանության ամենամոլեռանդ ընդդիմախոսն ենք լինելու, ամենամոլեռանդ, որտեվ այն ինչ որ թուրքերին չհաջողվեց 2009-10 թվականից սկսած ֆուտբոլային դիվանագիտությամբ, հիմա փաստորեն փորձարում է իշխանության օրոք կյանքի կոչել։ Պարոն Մինասյան, այս երրյակի կազմում ինչու ՀՀԿ-ն չկա, որովհետև կարծես թե ձեր մոտեցումները շատ հարցերում նույնական են, նույն սուր քննադատությունը իշխանությունների հասցեին ՀՀԿ-ից ընդ որում գովասանական որակումներ է եկել դաշնակցության հասցեին իբրև պատմականություն ունեցող ուժ ազգային հարցերում։ Իսկ ինչ է դա գովասանք եք համարում, երբ որ ճշմարտությունը ասում են։ Դե հիմա դա որակումները թողնենք ձեզ, ինչու չեք համագործակցում։ Պատմականությունը կարևորում դաշնակցության, բայց երկրորդ բանը ելնում էր ինչ էր ասում։ Ասում էր դաշնակցության գնաց կարտեն գնացել է կամ մեղն է վերջին մնացել մեղենք եւ այլն։ Տեսեք, մեր համար նորից եմ ասում, ոչ 3-ի ֆորմատն է նենց բան կաղապարված եւ ոչ էլ առանձին վերցած ինչ որ քաղաքական ուժի մասով բացառությամբ ՀՀԿ-ից հեռու եք մնում բացառությամբ իմ կողմից նշված դեպքերի մնացած բոլոր դեպքերում մենք ոչ թե նորից եմ ասում անձի, այլ օրակարգի շուրջ ենք համախմբում։ Ճիշտ է այդ տպավորությունը, պարոն Մինասյան, որ ՀՀԿ-ից փորձում եք հեռու մնալ։ Չամեն մեկը իր ճանապարհն ունի։ Մենք եթե օրակարգում հարց կա, որտեղ որ մեր տեսակետները համընկնում են, այդ օրակարգի շուրջ կարող է համախմբում էլ լինել, բայց հիմնականում այսքան ժամանակ ազգային օրակարգի շուրջ բացառությամբ 1, 2, 3 ուժերի մնացած բոլորի տեսակետները համընկել են։ Ասենք օրինակ նույն Սևրի 100-ամյակի հետ կապակցությամբ հանրապետականը նույնպես միացավ այս հայտարարությանը։ Հիմա ինչ ասենք բան է, չէ մի միացի, չէ, որովհետև ազգային այս հարցի շուրջ 10 քաղաքական ուժ, որ աննախադեպ բան է մեր իրականության մեջ, նույնաբովանդակ մոտեցում է ցուցաբերում։ Իդեպ ասեմ, սա այն դեպքում, երբ որ մենք դիմել ենք նաև իշխող քաղաքական ուժին, որ Սևրի 100-ամյակի կապակցությամբ հայտարարություն ենք ուզում անել։ Մերժեցին չմիացան։ Բայց կառավարությունից եղավ հայտարարություն։ Կառավարությունից վարչապետը հայտարարություն արել էր։ Մենք դիմել էինք իմ քայլին, դիմել էինք քաղաքացիական պայմանագրին, որ լսի քաղաքական ուժերը միասնական մի բան առիթ էր, չէ, որպեսզի հնարավոր լիներ Հայաստանի թե իշխանության, թե ընդդիմության հատվածը այս գոնես մի հարցում միասնական տեսակետ ունենային։ Չմիացան։ Նույնը վերաբերում է այլ ուժերի, որոնք էլի չմիացան տարբեր պատճառներով։ Բայց մենք 10 քաղաքական ուժ կարողացանք
միավորված ձևով հայտարարություն անել եւ հիմա ապագա զարգացումներում նաեւ ուզում ենք մեծ մի հատ միջազգային գիտաժողով իրականացնել, որտեղ կհնչեն մեր ազգային կարևորագույն հարցադրումները, թվում նաեւ հայ դատի շրջանակներում, որը որոշները հայ դատականության արատավոր բան են իբր բնութագրում, այս շրջանակներում մեր իրավունքների իրացում։ Հիմա այս դաշտում բոլոր են անձինք, ուժերը, ովքեր որ կիսում են այդ մոտեցումը, մեր մոտ տեղ ունեն, մեր քննարկումների սեղանին տեղ ունեն, իհարկե ունեն։ Շնորհակալություն պարոն Մինասյան այս իսկապես հետաքրքիր զրույցի համար։ Factor TV հարցերին պատասխանում էր ՀՅԴ Գերագույն մարմնի անդամ Արծվիկ Մինասյանը։